Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Մենք ներկայացնում ենք երիտասարդական հասարակական տարբեր կազմակերպություններ, ովքեր մտահոգված են վերջին շրջանում կատարվող իրադարձություններով, նախասեմ ինչն էր մեր դրդապատճառը, որ ներկայացեք, հա, ասեցի ամեն մեկը նախասենարձին։ Ներկայացնում Մենուաբրության Լորեցիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Մարիամ Մարտիրոսյան, Ռուսաստանի հայերի միության եւ համաշխարհային հայկական կոնգրեսի երիտասարդական կազմակերպությունների ասոցիացիայի փոխնախագահ եւ Ուրգեն Սիմոնյան, երիտասարդություն ՀԿ փոխնախագահ։ Ասենք թե ինչներ նախ դրդապատճառը, որ մենք երեք հավաքվեցինք, մոտ մեկ տասնյակից ավել հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, քննարկեցինք հետևյալ տեքստը, որ ես քիչ հետո կընթերցեմ։ Հիմնականում սա է պատճառը, որ անկախ նրանից, անկախ մեր անձնական շահերից եւ մեր հետաքրքրություններից, ազգը, միասնական ազգը ունի որոշակի համընդհանրություն, որը բխում է մեր ճակատագրի գիտակցումից։ Բոլորս միևնույն ճակատագրի կրողներն ենք, հետևաբար պետք է ուղենշենք այն սահմանը, որից այն կողմ չի կարելի անցնել, եւ եկեղեցու շուրջ կատարվող խմորումները դա շատ լուրջ հարց է ըստ իս եւ ըստ մյուս մեր ընկերների, առնչվում է ազգային անվտանգությանը ուղիղ իմաստով։ Ահա ես կներկայացնեմ տեքստը, որը մենք երեք քննարկել ենք եւ համաձայնության ենք եկել։ Տեղեկանալով վերջին շրջանում հայ առաքելական եկեղեցու շուրջ ծավալվող իրադարձություններին, մեր մտահոգությունն ու անհանգստությունն ենք հայտնում ազգային եկեղեցու անվտանգության վերաբերյալ։ Գաղտնիք չէ, որ հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին դարեր ի վեր կարևոր դեր է խաղացել հայապահպանման եւ ազգային մշակույթի զարգացման գործում։ Այն համայն հայությունը համախմբող բացառիկ կառույցն է, որն իր գոյությամբ ապահովագրում է հայ ազգի հոգևոր անվտանգությունը։ Խոր մտահոգությամբ ծանոթացանք Երուսաղեմի Պատրիարք Նուրհան Սրբազանի կողմից նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին Վ ամենայն հայոց կաթողիկոսին ուղված նամակի բովանդակությանը։ Տարօրինակ է, որ փորձ է արվում եկեղեցու հեղինակությանը եւ վարկանիշին հարված հասնել Պատրիարքի բարձր աստիճան ունեցող եկեղեցականի կողմից։ Առավել մտահոգիչ էր, խնդրում եմ ուշադրություն այս փաստի վրա, որ անձնական նամակը դարձավ հանրության սեփականությունը, ինչը մեր կարծիքով անընդունելի է։ Չբացառելով հանրային բազում իրարամերժ տեսակետների առկայությունը, գտնում ենք, որ նամակի բովանդակության հանրայնացումը չի նպաստում համայն հայության, ինչպես նաև եկեղեցու անվտանգության ապահովմանը։ Վերջինս համախմբելու փոխարեն պարապտման է տանում հայ ազգի հոգևոր միասնությունը, ինչը չի կարող իր բացասական հետևանքները չունենալ ազգապահպանման գործընթացում։ Մենք մեր աջակցությունն ենք հայտնում Վեհապար Հայրապետի առաջնորդությամբ միասնական եկեղեցում եւ այն թույլատրելի ենք համարում նման ապա կառուցողական մոտեցումները։ Սա պայմանավորված է նրանով, հարգելի ուղդիներ, որ մարդիկ գալիս են, բայց կառույցները մնում են։ Թումանյանի ասած բարերով մենք բոլորս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից, ուստի պետություններու եկեղեցիները հավերժ են, հավերժ են այնքանով, որքանով որ հավերժ է ազգի սերն ու հավատքը հենց իր նկատմամբ։ Եկեք ուղենշենք, եւ դուք լրագրողները, երիտասարդ լրագրողները, գցենք մի սահման, որից անկոմ անցնել չի կարելի։ Դա արդեն ոչ թե խոսքի ազատություն կամ ինֆորմացիայի տարածում կլինի, այլ ուղիղ հարված ազգային անվտանգությանը։ Եվ մեր եկեղեցու միասնականությանը։ Միանշանակ։ Այսքան էր տեքստի բովանդակությունը, եթե կան հարցեր։ Ինչ հարցեր ունեք։ Ոնց հասկացա, Արմենիա, կուզեի այն նշեի, թե ինչու եք նաև դուք միացել այս տեքստին, այս բովանդակության, դուք ինչպես եք կարծում, հա, առհասարակ չպետք է քննադատությանը ենթարկել հայ առաքելական եկեղեցին, թե անցնում են սահմանները, թե չգիտեմ։ Ես ներկայացնում եմ համահայկական կառույց, որը միավորում է 21 երիտասարդական կազմակերպություն, որոնք գործում են Հայաստանում եւ Սփյուռքում փաստացիք։ Մենք այս մտահոգությունները ստացել ենք նաև մեր Սփյուռքի կազմակերպությունների ներկայացուցիչների կողմից, որը պայմանավորված էր հետևյալով.
Գիտենք, որ խնդիրներ ամենուր եք կան, բայց ցանկացած ուղորդված եւ չուղորդված արշավ եկեղեցու նկատմամբ, դա ուղղակի վնաս է մեր ազգային միասնականությանը եւ փաստացի ընդունելի չէ մեզ համար, երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչների, որոնք գործում են թե Հայաստանում եւ թե Սփյուռքում։ Դանով են պայմանավորվում եք տեսնում այն կողմից, որ նամակ է գրել։ Ոչ միայն։ Մենք գտնում ենք, որ նամակի բովանդակությունը ճիշտ չէր, որ հայտնվեց լրատվամիջոցներում։ Համոզված ենք, որ սրբազանը բնականաբար ուներ մտահոգություններ եւ կիսվել էր մտահոգություններով, բայց դա կարելի էր անել միգուցե այլ կերպ, որպեսի այդ հարցերը ավելոր շահարկումների եւ կարճաժամկետ սենսացիաների գոնե նամակը առաջին հերթին հասներ Մարաթոն Էջմիածին, որը ի սկզբանե անձնական նամակ էր եւ չհասներ լրատվամիջոցներ։ Իսկ ո՞վ է մեղավորը։ Դուք վստահ եք, որ այս պալագայում մենք մեղավորների չենք փնտրում եւ որևէ մեկին չենք մեղադրում, մենք ընդամենը կոչ ենք անում, որ պետք է ավելի զգուշավոր լինել ցանկացած շարկումներից, որը միտված է հարվածելու եկեղեցուն եւ եկեղեցու միասնականությանը, որի մի հատված է համարվում նաեւ եկեղեցու միասնականության մեջ է մտնում նաեւ հանսրփազանը, նաև Երուսաղեմի պատրիարքությունը եւ ոչ միայն։ Այսինքն դուք եք եկեղեցին դիտել ու ունենք ուզում եք որ լրատվամիջոցները իմանային դրամասին։ Չեմ կարծում, կա եկեղեցու պաշտոնական դիրքորոշումը, որ մինչ այդ նրանք նամակը չեն ստացել, հետո ստացել են այլ ճանապարհներով։ Ներեցի, բայց ցանկացած խնդիր, եթե մենք առանձնացած ունենք դրան, նախ եւ առաջ պիտի խնդիրը բարձրացվի, որովհետեւ եւ դրամասին պիտի խոսվի։ Եթե կա խնդիր, իսկ ինչը որ կա անհերքելի է դա, որ խնդիր կա, այդ դեպքում ո՞նց է պատկերացնում։ Եթե թույլ կտաք, ես պատասխանեմ։ Դուք ձեր ցանկացած ոք իր ծնողի հետ խնդիրներ ունենում է, դա բնական երևույթ է, բայց երբեք օտարների մոտ երբեք նկատողություն չի արվում կամ չի քննադատվում։ Ծնողին առանձին է ընդունելի։ Իսկ եղբայրներն են առանձին ասում։ Մտերիմ ընկերները երբեք օտարի մոտ իր ընկերոջ թերությունները կամ խնդիրները չի բացահայտում։ Այս օտար չեն հայ։ Բացի հայերը, նաև այլ ակաշկալներ։ Կարելի է ես դառնամ նախ, եթե ուշադիր լինենք տեքստի բովանդակությանը, մենք որևից է կերպ ինչ որ մի կողմի, այսինքն մենք մեղավոր չենք փնտրել ու չենք փորձել քավության նոխասարքել։ Բովանդակության մեջ նման տող, նման միտք չկա արտահայտ։ Այսինքն առավել եւս եթե դա անձնական նամակ է եղել, պետք է առաջի հերթին անձնական մակարդակով հարցը ինչ որ լուծում ստանար, եւ որևից այդ դեպքում մենք դեմ չենք արտահայտվում, որ հանրության մասնակցությունը հարկավոր է, ի վերջո եկեղեցին հենց մենք ենք, եկեղեցին հոգեոր սպասավորները չեն, եկեղեցին մենք ենք, ժողովուրդն է, այդ կրոնի եւ դրա կրողներն են, դա այդպես է, եւ բնականաբար այդ քննարկումները կարող են լինել, մենք չենք շեղտում հանգամանքը, բայց մեկ կամ երկու անհատական դեպքերով պայմանավորելով մենք հարվածի տակ դնենք կոնկրետ դարավոր պատմություն ունեցող մեր միասնական եկեղեցու հեղինակությունը, անընդունելի ենք համարում։ Մի հարց, եթե կարելի է։ Եվ ես ուզում եմ նաև անդրադառնամ ձեր հարցին, մենք ոչ թե միացել ենք օտարի խնդիր չի, այստեղ անձնական նամակի խնդիր կա, եւ ցավն այն է, որ անձնայնացվում է եւ շահարկվում է։ Չէ՞ որ մենք պետքա չմոռանանք, որ եկեղեցին դա ընդհանրական կառույց է, ես քիչ առաջ մեջ բերեցի ամենայն հայոց բանաստեղծի, որ մարդիկ անձավոր են։ Չի կարելի մարդկանց գործունեության միանշանակ, բայց եկեղեցին հավիտյան է։ Իսկ պետք չի եկեղեցու հիմքերի վրա ճակեր ավելացնել նման կերպ, եթե կարողանում ենք շահարկման ենթարկել տարբեր խնդիրներ։ Ես մեր ընկերու կներեք, մեր ընկերու հարցադրմանը ուզում եմ մի փոքր ուղում կատարեմ։ Մենք ոչ թե միացել ենք տեքստին, մենք մասնակցել ենք, ինքներս մշակել ենք տեքստի բովանդակությունը։ Սա ինչ որ մի տեղից եկած տեքստ չի, որին մենք մեր հավանությունը։ Հիմա անդրադառնում եմ հաջորդ հարցին, որը կոնկրետ կապված է եկեղեցու այս կամ այն ասենք սպասավորի կողմից։ Գիտեք, խնդիրը հետևյալում է կայանում։
Նախ եւ առաջ լրատվամիջոցների հենց բուն առաքելությունը լուսաբանելն է, ավելի հանրայնացնելն է։ Բնականաբար մենք դրանում չենք մեղադրում։ Ուղղակի այստեղ պետք է մենք նաեւ գիտակցենք, զգուշավոր լինենք ինչում, քանի որ նույն հրապարակայնացման արդյունքում ի վերջո բացի մեր հանրությունից, բացի հայ հասարակությունից ինֆորմացիան հասնումը նաև շատ այլ տեղեր, որը որևիցե ձևով չի նպաստում մեր ազգային շահերի չի բխում։ Այստեղ շատ կարևոր նոտա եմ ես տեսնում նաև այդ հարցադրման, այսինքն ազգային անվտանգության շեշտադրումը այս կոնտեքստում է նաև արվում։ Այսինքն ակնհայտ է, որ դարերի խորքից եկած պատմությունը ցույց է տվել, որ մեր եկեղեցու նկատմամբ տարբեր շահագրգիռ կողմերի հնարավորինս դուշ լինել եւ հերո մնալ այն բոլոր արշավներից եւ այն բոլոր քայլերից ու խոսքերից, որոնք ուղղվելով եկեղեցուն վտանգում են եկեղեցու միասնականությունը, հետեւաբար նաեւ վտանգում են մեր միասնականությունը։ Այստեղ որևէ մեկին մեղադրելու խնդիր չունենք։ Մենք հասկանում ենք, որ եղել է անձնական նամակ, որը հանրայնացվել է, որը տարբեր շարքումների տեղի է տվել նաեւ, եւ ցավոք սրտի վերջի շրջանում եկեղեցու շուրջ բազմիցս այլ դիրքորոշումներով են հանդես գալիս, դա բազմիցս այլ արշավներ ենք տեսնում, եւ ուղղորդված եւ չուղղորդված։ Ես ուզում եմ կոչանենք, որ հնարավորինս զգուշ լինել, որտեղ այստեղ ոչ թե առանձին հոգեվոր սպասավորների խնդիր է, ոչ թե առանձին քահանաների խնդիր է, այլ ինչքան մենք ջուր ենք լցնում այլ մարդկանց ջրաղացին, այնքան վտանգում ենք մեր եկեղեցու միասնականությունը, ուստի սպառում ենք նաև մեր հոգեվոր միասնականությունը։ Բնականաբար համաձայն եմ, բայց կներեք սա ավելացնեմ, օգնելը բոլորիս խնդիրն է, բոլորս պետք է աջակցենք ու օգնենք, սակայն պետք է ոչ ենք անում, որպեսզի մենք մեր գործողություններում հետևողական լինենք։ Ասամուշ, ասեք։ Եկեղեցու հետ կապված ժամանակ առաջ ինչ-որ սկանդալներ էին եղել եւ Միսայի հոգեվորությունը առաջ նախքի առաջարկել։ Ինչու են ժամանակ, այսինքն ֆալոշը ասում եք եկեղեցին անդրադառնալ, ինչու են ժամանակ, որից է ազատվում չէ, այսինքն իրական ասած տհաճ պատմություններ էին, որ իրականում մտահոգիչ դեպքեր շատ են լինում թե Հայաստանում եւ թե Սփյուռքում, եւ ես նորից եմ ասում, շատ հաճախ մենք այդ խնդիրները նաեւ մեր ներսում են քննարկում, իհարկե միշտ առի չի լինում հանդիպել լրագրողներին եւ կիսել մեր մտահոգությունը, բայց հաշվի առնելով վերջին զարգացումները, նամանավան որ անընդհատ շարքում եկեղեցու անունը եւ հարվածի տակ է դրվում եկեղեցին, այդ իսկ պատճառով որոշեցինք հավաքվել արդեն ոչ թե առանձին տեղերում գտնվող երիտասարդական կառույցներ, որ մտահոգեն, այլ համախմբել միասնական կոչով հանդես գալ։ Իսկ ձեր հարցին ասեմ, որ ոչ միայն տարբեր դեպքեր են լինում, դա տարբեր առիթներով մենք հանդես են գալիս եւ քննարկում ենք, բայց ոչ միշտ լրատվության ներկայացում։ Մի հարց կա, թե կարծում եք, որ այս ամենի չէ դուք իհարկե վերաբերեցիք մասնավոր դեպքեր են, անձնական ինչ-որ միտում կա եւ այլն, բայց միգուցե փորձեք եկեղեցու մեջ այդ խնդիրները փնտրել, տեսնեմ միգուցե ինչ-որ իրականում խնդիր կա, որ հա մեկը եղավ մասնավոր դեպք, երկուսը ինչ-որ անձնական շահի, բայց նախ նշում եք, որ այդ 1-2 դեպքով չի կարելի որ եզրակացության հանգել, հետո նշվում է, որ եկեղեցին իր փակառուցի է վերածել եւ ամեն ինչ փորձում են կոծկել, միգուցե այդ 1-2 դեպք չէ, միգուցե բազմատիպ են եւ մենք այդ 1-2-ից ենք ընդամենը տեսել։ Ձեր լրավարչությունը, եթե թույլ կտաք, ես ասեմ, հետեւյալ առակ կար, որ ծառը Աստծո մոտ բողոքի է գնում, ասում է կացինը անթադ հատում է ծառերին, Աստված ասում է, որ փայտը կացինի կոթը քեզանից է, եւ եկեղեցականները, եւ ցանկացած ենթակառուցվածքում, հասարակական շարժումներում, հասարակական ակտիվություն ցույց տվող պետական մարմիններում աշխատողները դրանք հայ ազգն են։ Եթե մենք ուզում ենք տեսնել մաքուր ինֆրաստրուկտուրա, ենթակառուցվածք, համակարգ,
հայ ազգը պետք է ինքը մասնակից լինի։ Ինձ ոչ մեկը դիտողություն չի տալիս, ես ինքս իր նախաձեռնություններով մաքուր լինի եւ կարողանա հստակ աշխատել։ Ինձ որևէ մեկը դիտողություն չի տալիս ինքս ինձ համարելու հայ առաքելական եկեղեցու անդամ։ Երբ որ դուք անում ասում եք դուք եկեղեցու մեջ, դուք արդեն պարակտում եք մտցնում, այսինքն դուք դեզ ինքներդ էլ առանձին եք համարում եկեղեցու։ Մենք եկեղեցու ներկայացուցիչներ չենք։ Մենք առաքելական եկեղեցու հետևորդ ենք, սպասավորներ չենք, որ ասում եք թույլ մենք հետո հիմա պաշտպանում ենք, այնքան թափանցիկ չի, սանդիցիան համար պիտի թափանցիկ լինի, պիտի այդ կառույցը նախև առաջ պիտի թափանցիկ։ Թափանցիկությունը ինչով է պայմանավորվում։ Այն որ ինքը փակ կառույց է դարձել։ Շատ երևույթում։ Այս փակը դա բնականոն երևույթ է։ Բայց ինչով է փակ։ Նախ տեսեք, եթե պետությունը իր բոլոր գաղտնիքները բացահայտի, դա արդեն չի լինի պետական անվտանգությանը հարված։ Ներեցեք, դուք ասում եք եկեղեցին փակ է, փակ ինչ առումով, մտնում եք եկեղեցի դուրն է փակ, շփվում եք սպասավորների, խնդրում եմ հստակեցեք, ինչ ասում, ինչ եք ասում, ասելով փակ եւ ինչ եք ասում, ինչ եք հասկանում, որ նա պետքա լինի թափանցի։ Այո, իշխանության, որտեղ որ որևէ հղում, որևէ ասած, որևէ բան չի կարելի քննադատության ենթարկել, չի կարելի դա հանրության քննարկման թեմա դարձնել, չի կարելի այդ մասին խոսալ, որովհետև հիմնավորումը չակերտավոր է մեզ իհարկես ասում, դա վերաբերում է ազգային անվտանգությանը։ Ես այդքանով չեմ կիսում, դուք չպատասխանեցիք իմ հարցին, թե ինչքանով է եկեղեցին ձեզ համար փակ։ Այսինքն եթե եկեղեցու բացը պատկերացնում եք միայն բանական համալի կամ չգիտեմ մտնեն դուրսալով, ոչ միայն, ոչ միայն, նաև սպասավորների հետ շփվելով, նաև նրանց հետ ձեր հարցերին։ Ես ինձ համար եկեղեցին երբևէ փակ չի եղել, երբևէ։ Ուրեմն որպես լրագրող դուք խորց արել եք ձեր հարցադրումները ձևակերպեք։ Հայրապետական թեմի ուղված ցանկացած հարց, հետո պարզաբանում ասամ, գնայեք, մենք այդ մասը չենք կարող խոսել։ Դա մեր կոմպետենտության մեջ չի մտնում։ Մեր կոչը ասում է բոլորիս խնդիրն է արդեն։ Դա մեր կոմպետենտության մեջ չի մտնում։ Մեր խնդիրը հետևյալն է, որ այստեղ պետք է հնարավորինս զգուշ լինել շահարկելով եկեղեցու միասնական եկեղեցու անունը, որովհետև առաքելական եկեղեցին մեր միասնության, մեր ազգապահպանության հիմքն է եւ մեր ազգային անվտանգության երաշխիքն է։ Դուք հարցրեք, դուք դուք հայ քրիստոնյա։ Մենք չենք բացառում, որ կան խնդիրներ։ Այսինքն դու բնական է քո մտածած հարցերը առաջան, որոնց պատասխան դու չես տալու։ Եվ պատասխան չես տալու բնականաբար ես ցավում եմ, եթե եղել են դեպքեր, որ պատասխաններ չեք ստացել, համենայն դեպս մեզ շատերից համար երբևէ առաքելական եկեղեցին հակառուց չի եղել։ Ձեր ուղղացին ցանոթանալով հասկացան, որ մի կարևոր կետի վրա ուշադրություն չեն դարձրել, չգիտեմ, առաջարկի տեսքով գուցե կամ գուցե որպես հարց հիմա ձեզ ուղղեմ, գուցե դրա պատասխանը կա։ Իմ տպավորությամբ խնդիրը ոչ այնքան այն է, որ եկեղեցին եւ մենք եւ դուք ուզում եք, որ որևէ եկեղեցու ներսում կամ մեր եկեղեցու վերաբերող որևէ խնդիր չհանրայնացվի, մարդիկ չիմանան թաքուն բաներ։ Չէ, մեր նպատակը դա չէ, հարցազավարտ է, էլի։ Այլ խնդիրն այն է, որ իրականում մենք միշտ տեսնում ենք վերջին շերտը, հետևանքը, ասենք օրինակ այս դեպքում տեսանք պատրիարքի նամակը վերապար ու միանգամից լրագրողները մենակ նամակը վերցնելով սկսում են բան անել, էլի, այսինքն եթե լրագրողը իսկապես նամակա խնդրով ուզում է ամբողջությամբ ծանոթանալ խնդրի էության եւ օբյեկտիվորեն լուսաբանի, ինչի համար հիմա այս բոլորըս պայքարում են, չի ասենք թողեք մենք հազատորեն լուսաբանենք։ Ուրեմն այս դեպքում կարծում եմ ձեր առաջարկի ուղեցի մեջ նաեւ այդ կետը պետք է լիներ, որ հորդոր ասեմ, ինչ ասեմ ներագրողներին, որ եթե խնդիրը իսկապես ձեզ մտահոգում, ուզում եք ծանոթանալ, մեր նախապատմությունը, եթե ուշադրություն եք խոսքի նախաբանում ասում եք, ասում եք փակ է, չէ, շատ երևույթ, մեր հիմնական խնդիրը կայանում է նրանում, եթե թույլ կտաք ասեմ, էլի, մեր հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ մենք բաժանենք մենքի եւ նրանցի, մոռանալով որ մենք խնդրում եմ լսենք մի միան։ Ինչ հարց, ինչ հարց, հարը ինչ հարց է։ Հական տարածքների եւ այս սեփականությունների մասին, դա ազգային անվտանգությունից բխող հանգամանքներից է։ Լավ, ասա հարցը։ Բայց ուղղակի դիսկը։ Ինչ հարց է մտածում ասեց, ոչ թե հարցը չեցեցի կամ ասում ոչ։ Լավ, հարցին է, հարցին է։ Հարցը չեցրեց։ Չէ, ես ուզում եմ խոսեմ գրի, էլի, ես խոսեմ։ Մտածումը միան առաջա։ Լավ, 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 խնդրեմ, պատասխան։
մեր մոտեցումը հետևյալն է, որ երբ դուք լավ նշեցիք, որ ստացվեց նամակը, սկսեցին դա շահարկել, անգամ երկկողմանի չնայելով եւ չխորանալով։ Մեր կոչը հետևյալն է, որ ցանկացած պարագայում, եթե անգամ լինում են խնդիրներ, նախ, ինչպես դուք նշեցիք, պետք է ավելի երկկողմանի լուսաբանված լինի, չպետք է ջուր լցնել այլ ուժերի ջրաղացին, չպետք է պատե եւ անպատե առիթով քարկոծել եկեղեցուն եւ ուղակի հետեւողական լինել, որ գիտակցել, եթե անգամ նյութ ես գրում եկեղեցու մասին, առաջնորդվես այն գիտությամբ, որ դու եւս եկեղեցու մի մասնիկն ես կազմում, եթե իհարկե քեզ համարում ես առաքելական Սուրբ եկեղեցու հետեւորդ։ Մեր կոչը հետեւյալն է, որ լինել միասնական, ավելի զգուշավոր լինել։ Մենք որևէ մեկին ոչ պաշտպանում ենք, ոչ մեղադրում ենք, եւ որևէ խնդիր էլ չունենք։ Ձեր բարձրացած հարցը այդքան էլ չի վերաբերվում մեզ եւ այդքան էլ մեր կոմպետենտության շրջանակներում չի, բայց ես ասում եմ, որ երբեւե եկեղեցին փակ կառույց չի եղել, եթե ունեք հարցեր, կարծում եմ դուք միշտ էլ կարող եք պատասխանել։ Եկեղեցին միայն մոնվարելու խնդիր չի, եկեղեցին են կողմից տրված հարցերին պատասխան ստանալու մասին է խոսքը։ Խնդրում եմ դուք նրանց փոխարեն որպես երաշխավոր կամ որպես խոստար հանդես մի եկեք, որ մենք անձամբ ենք շփվում։ Մենք որևէ կերպ, որևէ անունից հանդես չեն գալիս։ Ինձ ուղղակի մոտեցումը այնքանով ինձ, իմ սեփական կարծիքով, այնքանով հարիր չի, երբ որ ասում եք իրենց եւ մեզ, մենք նորից չշտադրումն ասում եմ, եկեղեցին մենք բոլորս ենք։ Դու որպես քաղաքացի անկախ սպասավորներից, անկախ հոգևոր սպասավորներից եւ հետեւորդներից մենք բոլորս ենք եկեղեցին։ Հաջորդ։ Այն շատ օգտագործում է շահարկում բառը։ Ես ուզում եմ հասկանամ, որն է շահարկում եւ մի քանի օրինակ կբերեք, ասենք, եթե կարծում եք, եթե այդ նույն մարդիկ ու մանուկները հնչում են մամուլի ասուլի սանեն ձերպես հրավիրեն լրագրողներին, այլ բացության ու թափանցիկության եւս մի նշան կլինի այդ բոլոր կասկածները կփարատվեն։ Մենք պարբերաբար հետևում ենք մամուլին եւ ցավով ենք էլի արձանագրում, նորից եմ կրկնում ցանկացած մոտեցում, որ միտված, հա, որ միտված է։ Կարծում եմ ձեզանից շատերն են գիտեն, որ կան հիմնականում թեմաներ նամանավանդ եկեղեցու այս կամ այն սպասավորի տրանսպորտային փոխադրամիջոցի մակնիշը այս է կամ այն է։ Իրականում մեզ համար, ինձ համար, իմ ընկերների համար եւ մեզպես մտածող շատերի համար հոգեվոր սպասավորի տրանսպորտային միջոցի տեսակը որևէ կերպ չի կարող ստվերել մեր մոտեցումը, որ եկեղեցին պետք է լինի միասնական, որևէ կերպ։ Շատ ներողություն, այդ դեպքում ես ձեզ հարց եմ տալիս, եկեղեցու պառակտումը դա ելք է։ Դրանով չպիտի պայմանավորվի միասնություն։ Ես ձեզ հարց եմ տալիս, որպես քաղաքացի, քաղաքացու։ Չէ, դուք ուրիշ տարածք տարակ։ Շատ ներողություն, դուք ուրիշ տարածք եք տանում մեր հարցը, բուն հարցը ուրիշ տարածք եք տանում։ Մենք չենք կարող կարծել իր փոխարեն։ Որևէ կերպ չեմ կարող պատասխանել Սրբազանի փոխարեն։ Ինքը պետք է որոշի, մենք ապացուցում։ Ես մեր դիրքորոշումն եմ արտահայտում, որ տրանսպորտային միջոցս հոգևոր սպասավորի որևէ կերպ չի կարող փոխել իմ մոտեցումը եկեղեցու միասնականությանը պահպանելու վերաբերյալ։ Որևէ կերպ չի կարող, ու ոչ մենակ։ Լավ, օրինակ երբ որ ինչ-որ հայկին կամ տղամարդ գողանում է կամ սպանում է կամ կատարում է ինչ-որ հանցագործություն եւ նրան ասում են դու հանցագործ ես, ասում են բան եւ այլն, շատ պարզ ինչ որ ձևերով են ասում, սա չի նշանակում, չես վերել հայ ազգի, հայ ազգ գաղափարը առհասարակ, թեկուզ ինքը հայ ազգ։ Գիտեք ինչ, երբ որ մենք ասում ենք աստիճանաբար, երբ որ մենք ասում ենք եկեղեցի, հարցը հնչեցնի։ Այսինքն ձեր ասածից ես այսպես հասկացա, որ եթե ինչ որ եկեղեցական սպասավոր հովիվ կամ դեմով ինչ որ քայլակատարել, որը ըստ էության դատապարտելի է, պետք չի դատապարտել, որովհետև մենք դրանով ստվերենք մեր եկեղեցին։ Նախ դատապարտելի է ում կողմից, երկրորդը մենք չասեցինք, որ չպետք է դատապարտել, մենք չնչես, որ չի կարելի դատապարտել։ Ես եւս մեկ անգամ հստակեցնում եմ մեր մոտեցումը, մենք որևէ մեկին չենք պաշտպանում, որևէ մեկին չենք դատապարտում առավել եւս։ Մեր կոչը հետևյալն է, որ պետք է հնարավորինս զգուշավոր լինել այն մոտեցումներում, որոնք վտանգում են մեր եկեղեցու հեղինակությունն ու միասնականությունը, ընդհանրապես շեշտելով, որ մենք բոլորս եկեղեցի ենք, մենք բոլորս ենք եկեղեցին, լինելով թե եկեղեցու սպասավոր եւ թե եկեղեցու հետևորդ, մենք բոլորս ենք, ու այդ պատասխանատվության դիտակցումը փորձում ենք կոչի միջոցով հասնել բոլոր նրանց, ովքեր
շատ հաճախ իրենց պրոֆեսիոնալ աշխատանքը կատարելուց մի գուցե չցանկանալով, բայց անկախ իրենց կամքից վնասում են նաև եկեղեցու հեղինակությանը։ Այնպես հասկացվում, որ դուք հիմա էթիկայի տարական նորմերի պահպանության ոչ եք ճշտում։ Ես այդպես եմ հասկանում։ Սկզբից մինչև վերջ հիմա աղերում ինքը այդ միտքն ապտոսում։ Եթե դուք դա այդպես եք հասկանում, դուք էթիկայի տարական նորմերը պահպանելու ոչ եք։ Մենք մեր կոչում մտահոգությունն է եկեղեցու նկատմամբ անընդհատ հարվածների ու շահարկումների, եւ կոչը հետեւյալն է, որ եկեղեցին մեր երաշխիքն է միասնականության ու ազգապահպանության։ Ուստի բոլորս պատասխանատվություն պետք է կրենք այդ միասնականությունը ապահովելու համար։ Մենք որևէ մեկին ոչ կարող ենք պաշտպանել, առավել ևս քննադատել։ Այստեղ հնչեցին հարցեր, որոնք այդքան էլ մեր կոմպետենտության մեջ չեն մտնում։ Հիվանդությունը կարող ես բուժել գախին բանելով։ Գախը դուք նորից բերում եք քայլերով։ Դուք բեմեք, մենք չենք ասում, որ նամակը պետք է գախնի փախնի մոտ տանելը, չէ՞, բրժիշկի մոտ չես կարող տանել, առանց այդ մասի լավ կոնկրետ ի՞նչն է ներառողների կողմից արտահայտություն կամ կոնկրետ բան, որը շահարկում է։ Նախ փորագումներ կանգ էլի, որ ավելի պարզ լինի, կոնկրետ։ Կոնկրետ գիտեք ո՞րն է, որ լրագրողների հրապարակային գործունեության ընթացքում կոնկրետ այդ տեքստը կարող է չէ, բայց կան կոմենտարիաներ տեքստի ստորին հատվածում, մեկնաբանություններ այդ մարդկանց եւ նույնիսկ լրագրողների, որտեղ մասնագիտական կարծիք էլ կան, որոնք իմ կարծիքով այդքան էլ չեն հավատացնում։ Ճիշտ ասած, կոնկրետ օրինակով չեմ կարող ասել, բայց ես որտեղ շատ նյութեր եմ այդ առնչությամբ կարդացել, թե Facebook-ով, թե լրատվամիջոցներով, նման բաներով։ Իրականում լրատվամիջոցներից բացի ամբողջ սոցցանցերը, ասենք, ողողված են նմանատիպ, ասենք, ողջվածներով ես արտիկներ են գրել։ Լրագրողները հիմնականում անհատական ինչ-որ մի երևույթը փորձում են վերագրել կառույցին։ Ես օրինակ գիտեք ինչ, ես մի քանի տարբերակ եմ կարծացել։ Ես որպես ներագրող եմ ասում, ամենքա տեսնում եմ Նավասարդ եպիսկոպոսի անունով գրաձան Նավասարդ գճոյին։ Հիմա տեսեք, անկախ այդ մարդու հանդեպ մեր երկին վերաբերմունքից, եւ այն ամենից ինչ ինքը արել է կամ չի արել, գիտենք թե արել է, ինչ գիտենք իր մասին, ինչ չգիտենք, հաստ է նա, որ ինքը մեր եկեղեցու եպիսկոպոսը։ Հիմա հաճախ ասում ենք Սերժ Սարգսյան, ոչ թե նա։ Չէ, այդ մի քիչ ուրիշ է, չէ, չէ։ Երբ որ մենք ասում ենք, չէ, ինքնի բան է, եկեք ուղղությունից չշեղվենք։ Ինքնի բան է, հենց էթիկայի ու արդյունքի բանը եկեղեցու օծումի եւ կարգի հանդեպ։ Բայց եթե դու գնում ես Նավասար եպիսկոպոսի կճուի, ու դրանով դու ինչ ես գովաբանում։ Ոչ էլ հակառակն էս եմ ասում։ Բայց դրանք որ եպիսկոպոսը օրինակ օֆշորային գոտում չէ բաներ ունի, բառը շարժվում է շահառուն այն։ Ինչի՞ վազեն առաջին մասին որևէ մեկ այդպեսի բան չէ։ Օ՜, ինչ եք ասում, վազեն առաջին մասին տեսեք ինչեր են գրել մամուլը մտածում։ Հարգելի լրագրողներ, մենք շեշտեցինք։ Ավելի շատ հարցերը ամփոփ ամեն մեկդ երկու նախադասությամբ ասեք ձեր ասելիքը ավարտենք։ Կամ մեկը, եթե ով է ուզում։ Այնուամենայնիվ ես կողմ եմ, որ չի կարելի ինչ-որ երևույթ, եթե իր մեջ իր մեջ կրում է ինչ-որ բացական տար, կոծկել։ Միանշանակ ես կողմնակից եմ այդ տեսակետին, եթե կա խնդիր եւ խնդիրը վերաբերվում է հասարակությանը, այսինքն եկեղեցին դա հասարակությունն է, ժողովուրդն է, բնականաբար դա պետք է ժողովրդի կարծիքին արժանանա, դա չի քննարկվում այդ տարբերակը, բայց միևնույն ժամանակ վերջի շրջանում հարգելի լրագրողներ, ինձ թվում է դուք էլ ձեր աշխատանքի գործունեության ընթացքում նկատում եք նույնիսկ սոցցանցերում, որ շատ պարտադիր չի եկեղեցուն առնչվող լինի, շատ դեպքերում մարդու իրավունքներ, խոսքի ազատություն ասածը, շատ դեպքերում մեր հասարակության որոշ, ասենք, շրջանակներում շփոթում են, եւ խոսքի ազատություն ասելով հասկանում են, որ կարելի է ասել ամեն ինչ ամեն ինչի մասին, չգիտակցելով դրա հետևանքները եւ հետևանքները։ Մեր ասած ամբողջ իմաստը հետեւյալն է, որ եթե մենք մեր ընտանիքի ներսում, ի վերջո մեր պետությունը դա մի փոքր ընտանիք է, եթե մենք ընտանիքի ներսում ունենք խնդիրներ, բնականաբար այդ խնդիրները պետք է բարձրաձայնվեն, պետք է քննարկման արժանանա եւ պետք է գտնենք դրանց լուծումները, բայց ժողովրդական խոսքը ասմակոտանը անկողինը դուրս մի հանիր։ Այսինքն այս պարագայում մենք կողմ չենք, որպեսզի
ներ խնդիրներ, որոնք ինչ-որ ներ շրջանակների է, դա ավելի մեծ հնչեղություն ստանա կամ այլ կերպ մեկնաբանումներ ունենա։ Այստեղ շատ կարևոր է շեշտադրումը, որևիցե մեկի պաշտպանը չենք մենք այստեղ հանդես գալու, ի վերջո մենք սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք միևնույն ժամանակ, և ներկայացնենք մեր կառույցների դիտարկումը։ Լավ, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։